Թուրքիան պետք է վեր տնի Ղարաբաղյան հակամարտությանը միջամտելուն ու փոխարենը կառուցողական դեր խաղա իրավիճակի ապա էսկալացման գործում։ Բրյուսելում Եվրամիության գագաթնաժողովի առաջին օրը ամփոփելիս Եվրախորհրդի ղեկավար Շարլ Միշելը վստահեցրել է, Եվրամիության անդամ երկրների բոլոր ղեկավարներն են այս կոչ անում։ Ինչպես նշված է գագաթնաժողովի հայտարարության մեջ, չի կարող լինել ոչ հակամարտության ռազմական լուծում, ոչ էլ արտաքին որևէ միջամտություն, իսկ Ադրբեջանն ու Հայաստանը պետք է առարկայական բանակցություններ սկսեն առանց նախապայմանների։ Այո, բոլորը պետք է ավելի կարուցողական դեր խաղան, որպեսզի նպաստեն դեսկալացիային։ Մենք ուզում ենք, որ արտաքին միջամտությունը դադարի, այն բարձրացնում է իրավիճակը։ Ֆրանսիան թերևս չի պատրաստվում հանգիստ թողնել տարածաշրջանում անկայունություն ու պատերազմ հրահրած Թուրքիային։ Նախագահ Էմանուել Մակրոնը նորից է անդրադարձել Ղարաբաղյան հակամարտությունում Անկարայի ներգրավվածությանն ու արդեն հստակ թվեր հրապարակել։ Ավելի քան 300 ջիհադիստ զինյալներ Սիրիայի Հալեպից Թուրքիայի Գազիանթեփ քաղաքով Ադրբեջան են տեղափոխվել։ Ֆրանսիան Թուրքիայից պարզաբանում է ակնկալում։ Թուրքիայի պահվածքը վայել չէ ՆԱՏՕ անդամ պետությանը։ Մեզ համար նման գործողությունները լիովին անընդունելի են։ Այս դեպքում կարմիր գիծն արդեն հատել են։ Արձագանքները Թուրքիայի հռետորաբանությունում ու գործողություններում փոփոխություն չեն մտցրել։ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարի համար ՀՀԿ Միսկի խմբի կրակը դադարեցնելու կոչերը, ինչպես ինքն է ասել, համոզիչ ու անկեղծ են։ Թուրքիան ուրբաթ եւս հայտարարել է, ինչեւ կաջակցի եղբայրական Ադրբեջանին։ Անահիտ Իվանյան, Երկիրն Այսօր։